Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս այսօր քաղաքագետ Հրանտ Միքայելյանն է։ Բարի երեկո, պարոն Միքայելյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Միքայելյան, այսօր Երևանում տեղի ունեցավ ազգային բարերար գործարար Սամվել Կարապետյանի միջազգային փաստաբան պարոն Ամստերդամի մամուլի ասուլիսը, որի ընթացքում վերջինս շեշտեց, որ այն մեղադրանքը, որը առաջադրված է գործարարին, անհիմն է եւ նրա նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Երեկոյան ժամը 6-ին 18:00-ին հակակոռուպցիոն դատարանում դատարանը քննելու է ազգային բարերարի կալանքի երկարաձգման հարցը։ Երեկ մեդիային հայտնի դարձավ, որ գործարարի նկատմամբ ԿՊԱ-ական իշխանությունը առաջադրել է նոր մեղադրանքներ փողերի լվացման հոդվածով։ Ամփոփելով, ինչի է փորձում այս կերպ հասնել ԿՊԱ-ական իշխանությունը այն պարագայում, երբ չնայած այն հանգամանքին, որ Սամվել Կարապետյանը բանտում է, նրա շուրջ ձևավորվում է նոր միավոր, որը առաջիկայում նաև հայտարարելու է քաղաքական հայտ ներկայացնելու մասին։ Հենց առաջին Սամվել Կարապետյանի հարցազրույցից հետո, որ ուներ քաղաքական ենթատեքստ եւ որից հետո ինքը պլանավորում էր արդեն քաղաքական գործունեություն այստեղ կերպով սկսել, այս տարվա հունիսին իրեն ձերբակալել են։ Ընդ որում հայտարարությունը շատ մեղմ էր, ցանկացած ընդդիմադիրի խոսքի նկատմամբ շատ մեղմ էր, բայց իրեն ձերբակալել են։ Ինչու՞։ Որովհետև իր ռեսուրսները այնքան մեծ է եւ այնքան մեծ է պահանջարկը ընդդիմադիր նոր շարժման, որ իշխանությունները վախեցել են, որ եթե Սամվել Կարապետյանը ազատ քաղաքական գործունեություն ծավալի, ինքը կհաղթի։ Եվ դրա մասին շատ էր խոսում, այդ թվում արևմտյան մամուլում եւ վերլուծական կենտրոնների շրջանակներում, հրապարակումներում, որ Սամվել Կարապետյանը կարող է կրկնել Վրաստանում Բիձինա Իվանիշվիլիի սցենարը, այսինքն գալիս է խոշոր գործարար, բարերար, որը կարողանում է արևմտամետ արդեն ավտորիտար իշխանությանը հանել իշխանությունից եւ հաստատել նոր ռեժիմ, որը ավելի չեզոք է այս տարածաշրջանում։ Եվ քանի որ Վրաստանում նման հաջող փորձ կա, մտավախություններ կան իշխանության շրջանում, որ Սամվել Կարապետյանը կարող է այդ սցենարը կրկնել եւ բոլոր հնարավոր գործիքները կիրառում են, որպեսզի դա տեղի չունենա։ Երբ որ 2011 թվականին Բիձինա Իվանիշվիլին նույն բանը արեց Վրաստանում, իշխանությունները եւս փորձում էին ամեն ձեւով խանգարել, բայց այդ ժամանակ չգնացին Վրաստանի իշխանությունները Իվանիշվիլիի ձերբակալմանը, որովհետև Ամերիկայի իշխանությունները այդ ժամանակ Օբաման դեմ էր դրա։ Իսկ այսօրվա դրությամբ Թրամփը ընդհանրապես դիրքորոշում չունի, իսկ Եվրամիությունը ակնհայտորեն աջակցում է Հայաստանում նման ավտորիտար միտումներին։ Եվ այսպիսով հենց այդ պատճառով Սամվել Կարապետյանը մնում է ձերբակալված։ Եվ իհարկե ամբողջությամբ գործը ապօրինի է, որովհետև նա որևէ բան չի արել, ինչի մեջ մեղադրվում է։ Ավելին իշխանությունները նոր հանցանքներ է գործել, օրինակ ազգայնացման փորձերը էլեկտրոցանցերի եւ այլ գործողությունները, որոնք ավելի ու ավելի հեռացնում են իրանք օրինական գործընթացից։ Բայց արդյոք բումերանգի էֆեկտ չի ունենում Կարապետյանին բանտում պահելը։ Սա կախված է իր քաղաքական ուժից եւ իր քաղաքական ուժի գործունեությունից, որովհետեւ այս հարցումների բնակչության համենայն դեպս կեսը համարում է, որ գործընթացը ապօրինի է եւ որ Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ է։ Հիմա ինչքանով այս ուժը ունակ է այս հանգամանքը օգտագործել, մոբիլիզացնել զանգվածները եւ մոբիլիզացնել փողոցային աջակցությունը, որպեսզի ստիպեն, որ Սամվել Կարապետյանին դուրս բերեն բանտից, այնքանով մենք տեսնում ենք այդ ուժի կարողությունը։ Այս պայծրությամբ ուժը դեռ անփորձ է եւ այս հարցում շատ թերանում է իմ կարծիքով եւ այսպիսով ես կարծում եմ, որ տեսականորեն այո, ձեր հարցին պատասխան, իսկ գործնականում դեռ ոչ։ Հայաստանում այսօր տեղ ունեցած մի շարք իրադարձությունների հետ կապված ՄԱԿ-ի գրասենյակի առաջ պահանջեր Բաքվում պահվող հայ գերիներին ազատ արձակելու վերաբերյալ։ Այնուհետև մենք տեսանք, որ Արարատ Միրզոյանը ադրբեջանցի իր գործընկերների հետ ոտքի վրա կանգնած քննարկել են Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատ արձակման հարցը։ Պարոն Միքայելյան, երբ Նիկոլ Փաշինյանի մակարդակով մենք չենք տեսնում որևէ քայլ, նույն ՄԱԿ ամբիոնից չի խոսվում այդ մասին, նույն խաղաղության պայմանագրի ստորագրման հիմքում չի դրվում գերիների վերադարձը, միտեղ բողոքի ակցիա, միտեղ Արարատ Միրզոյանը Հաջիևի հետ կամ մյուսի հետ, ինչ են փոխելու գետնի վրա, իրավիճակ փոխելու են թե ոչ։ Ինչի չենք տեսնում Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ քայլերը։ Նիկոլ Փաշինյանը չէր, որ Բաքվում արդեն պահվող Ռուբեն Վարդանյանի դեմ քարոզչություն էր կազմակերպում։
Այո։ Նիկոլ Փաշինյանը չէր, որ Թրամփին բառացիորեն ես սկզբից չհավատացի, քանի դեռ տեսանյութ չեմ տեսել, ասեց, որ եկեք այս հարցը չբարձրացնեք եւ Ալիևին չասեք, որ հայերին ազատի։ Նիկոլ Փաշինյանը չէր, ինքն էր։ Եվ վերջերս Հայաստանի անկախության օրվան զուգահեռ կամ օրինակ Արցախի բռնազավթման օրերին, 2 տարվա, այսպես ասած, օրերին Հայաստանի ներկա ԱԱԾ-ի պետը գնացել է Բաքու եւ այդտեղ ինչ որ քննարկումներ ավարել Ադրբեջանի իշխանությունների հետ եւ մամուլում եղան հրապարակումներ, ըստ որոնց քննարկվում է գերիներին բաժանել երկու մասի, մի մասը, որոնք քաղաքական են եւ Արցախի ռազմաքաղաքական վերնախավ են ներկայացնում եւ նրանց պահեն, շարունակեն պահել բանտում եւ մյուս մասը, որոնք քաղաքական ենթատեքստ չունեն եւ իրենց ազատել։ Եվ դա կազմակերպել ընտրություններից առաջ, որպեսզի Փաշինյանը դրանով ինչ որ նոր ռեյտինգը հավաքի, ինչը որ արվել է 2021 թվականին, երբ որ Ալիևը օգնել է Փաշինյանին եւ 2021 թվականի մայիսին ազատ է արձակել 15 գերի եւ դրանով Փաշինյանին թույլ է տվել, որ մի քանի լրացուցիչ տոկոս կուտակի եւ մեծամասնություն հավաքի իր խորհրդարանում, հա։ Այսպիսով նման քաղաքականություն հիմա էլ ավարվելու, հավանաբար բաժանելու են գերիներին երկու մասի, մի մասը, որոնք ապա քաղաքական են, կազատեն, մյուս մասը, որոնք քաղաքական են, կպահեն բանտերում, եւ այստեղ մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ Բաքվից լսում ենք քննադատություն, օրինակ Սամվել Կարապետյանի նկատմամբ, Երևանից մենք լսում ենք քննադատություն Ռուբեն Վարդանյանի նկատմամբ։ Վերջերս հրապարակում ա եղել, որ աշխարհի միլիարդատերներից 4-ն են բանտում, որոնցից 2-ը հայ են։ Սա ինչի մասին է վկայում, որ նույնիսկ միլիարդատեր, որը հասկանում ենք, որ ավելի պաշտպանված է, բայց եթե ինքը սկսում է հայկական հարցերից խոսալ, իսկ մենք տվյալ դեպքում երկու դեպքում էլ հայրենասերներին հետ գործ ունենք, նրանց սկսում են վերացնել։ Եվ թե Սամվել Կարապետյանը, թե Ռուբեն Վարդանյանը երկուսն էլ միաժամանակ Ալիևի եւ Փաշինյանի քաղբանտակյալներն են։ Ասացիք Ալիևը օգնեց Նիկոլ Փաշինյանին 15 գերի ուղարկելով Հայաստան 2021-ին, բայց արդյոք այդ սցենարը Ալիև-Փաշինյան համագործակցությունը աշխատելու է նաև 2026-ին, հաշվի առնելով այն, որ 2021-ից հետո անցել է 5 տարի եւ հայ հասարակությունը տեսել է, որ Նիկոլ Փաշինյանը ինչ խոստացել է չի արել։ Այդ նույն Նիկոլ Փաշինյանն էր, որ գոռում էր, ասում էր գերիները մեզ կներեն, եթե 2 ամիս էլ բանտում մնան, օրինակ, բայց 2 ամիս չէ, 6 տարի է նրանք այնտեղ են արդեն, հա։ Արդյոք դա աշխատող մեխանիզմ է լինելու 26-ին։ Ուրեմն այստեղ հետեւյալ խնդիր կա։ Հասարակությունը բևեռացված է, իշխանությունները միշտ աշխատում են ատելությունը սերմանելու ուղղությամբ եւ դրա շնորհիվ նրանք մի կողմից գեներացնում են ատելությունը իրենց աջակիցների շրջանում, բայց մյուս կողմից նաեւ իրենց հակառակորդների շրջանում։ Եվ այսպիսով մենք ունենք բաժանված հասարակություն, որտեղ Նիկոլ Փաշինյանի հստակ աջակիցներ կան եւ հստակ ընդդիմախոսներ կան, եւ կա իհարկե որոշակի մաս հասարակության, որը դեռ չի կողմնորոշվել, բայց այստեղ ինչն է հարկավոր հասկանալ, որ հասարակությունը այնքան է բաժանվել, մարդիկ ընտանիքներում են բաժանվում, շփումը դադարեցվում է։ Եվ այսպիսով շատ բան է կախված մարդու շփման շրջանակից, որը արդեն խզվել է զգալիորեն 2020 թվականից հետո, մարդու տեղեկատվության աղբյուրներից, իսկ ՀՄԿ-ում ես վերջերս մի քիչ նայեցի, այն աստիճանի ստոր եւ կեղծ քարոզություն է տարածվում, որ արդեն մարդիկ ովքեր դա նայում են, ունակ չեն տարանջատել դա իրականությունից, այսինքն ստեղծում են լրիվ կեղծ զուգահեռ իրականություն եւ ցավոք սրտի նկատի ունեք խաղաղության ֆոնը, որը ստեղծվում է ՀՄԿ-ով, որ մենք ապրում ենք խաղաղ երջանիկ Հայաստանում, որ ամեն ինչը առաջին հերթին իշխանությունները փորձում են բացատրել, որ եթե որևէ բան վատ է, ապա իշխանությունների պատճառով չէ, եթե խնդիրներ կան, ապա դրանք այդքան էլ մեծ չեն, իսկ իրականում ամեն ինչը նորմալ է եւ կան բազմաթիվ ձեռքբերումներ, իսկ Փաշինյանը զորով բերում է Ալիևին ինչ որ բանակցությունների, պարտադրում է նրան խաղաղություն եւ այլն։ Եվ այսպիսով բազմաթիվ մեր հայրենակիցներ կան, որոնք կեղծ իրականության մեջ են ապրում, որովհետեւ լրատվամիջոցները նրանց անդադար խաբում են։ Հիմա ինչպես դուրս բերել նրանց այս իրավիճակից, դա արդեն ընդդիմության աշխատանքի որակից է կախված, այս պայծրությամբ դեռ զգալիորեն չի հաջողվել։ Այսինքն, այո, Փաշինյանի վարկանիշը էականորեն իջել է, բայց Փաշինյանի խնդիրը հետեւյալն է։
նախ ընդդիմությունը պարակտել է ընդդիմության մեջ բաժանել ձայները այն աստիճանի, որ շատերը չանցնեն կամ իրար հետ կռիվանեն, որը լավ էլ ստացվում է, սա մեկ, եւ այս տարվա գոնե առաջին կեսը ընդդիմության երկու հիմնական կուսակցությունների միջև պայքարի ձևաչափով է անցել, այսինքն իրար հետ էին կռվում, ոչ թե իշխանությունների հետ։ Եվ երկրորդը ապա մոբիլիզացնել ընտրողներին, որպեսզի ընդդիմադիր ընտրողները կամ չկողմնորոշված ընտրողները ընտրությունների չգան։ Այս պարագայում իշխանության երաշխավորված ընտրողները, որոնք հիմնականում կամ քարոզչության սպառողներն են, կամ պետական աշխատողները, կամ կախյալ էլեկտորատը, որոնք ինչ-որ սոցիալական աջակցություն են ստանում եւ ցուցակագրված են, նրանք ամեն դեպքում գալու են եւ նրանց այդ քիչ թվով ձայները մեծ կշիռ կդառնան, քանի որ առհասարակ եկածների թիվը փոքր է։ Օրինակ հիշենք Երևանի 2023 թվականի սեպտեմբերի 17-ի ընտրություններ, որտեղ իշխանությունները հավաքել են ընդհանուր ընտրողների քանակից ընդամենը 9.4%, բայց ամեն դեպքում ձևավորել են իշխանություն, այո։ Այսինքն նույն սցենարը գործարկել նաև 26-ին։ Համենայն դեպս աշխատանքի հետուղությամբ է գնալու։ Այդ դեպքում ինչ պետք է անի ընդդիմությունը, որ կարողանա պատերազմներ բերած, տարածքային եւ մարդկային կորուստներ բերած Նիկոլ Փաշինյանի ձեռքից այդ խաղաղություն գործիքը վերցնել։ Չէ՞ որ Փաշինյանն ասում է ես բերում եմ խաղաղություն, ավելին բերել եմ խաղաղություն, 2026-ի ընտրություններ լինելու է կամ իմ, այն է խաղաղության, կամ մյուսների, այն է պատերազմի միջև։ Հիմա ընդդիմությունը ինչ պետք է անի, որ այդ գործիքը Փաշինյանի ձեռքից վերցնի, որովհետև իրականում Փաշինյան խաղաղություն չի բերել, այլ պատերազմներ, տարածքային կորուստներ, զոհեր։ Փաշինյանը այնինչ բերել է այս պայդրությամբ, դա շատ փոքր մաս է այն բանի, ինչ Փաշինյանը բերելու է ապագայում, որովհետև ինչ է դա նշանակում։ Ասեմ, այս պայդրությամբ Ադրբեջանը մենք գիտենք բազմաթիվ անթիվ պահանջներ ունի Հայաստանի նկատմամբ։ Եվ այդ պահանջներից մեկը դեմիլիտարիզացիան է, այսինքն Հայաստանի ապառազմականացում։ Այդ շրջանակներում մենք տեսնում ենք այսպես կոչված բարեփոխումներ, կրճատում ժամկետային ծառայության, ռազմական բյուջեի 16 թե 18%-ով կրճատում։ Մենք տեսնում ենք, որ որոշ նոր օրինագծեր են ընդունվում կամ որոշները չեն անցնում, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ Հայաստանի արդեն գործնական ապառազմականացում է տեղի ունենում։ Ավելին այն կորուստներ, որոնք մենք ունեցանք, մենք չենք կոմպենսացնում տեխնիկայի գնման տեսանկյունից, քարոզչությունից զատ իրականում մենք շատ ավելի քիչ տեխնիկա ունենք, քան 2019 թվականին ունեինք, Ադրբեջանը շատ արագ զինվում է, այսպիսով ստեղծվում է ֆոն, ստեղծվում է դաշտ, որտեղ Ադրբեջանը կարողանալու է ուժով լուծել ցանկացած հարց Հայաստանի հանդեպ, երբ ուզենա, հա? Բայն թուղթը Վաշինգտոնի։ Դա առ-ոչինչ է։ Եվ այսպիսով Ադրբեջանը միշտ կարողանալու է ուժով հարցը լուծել Հայաստանի հետ, քանի որ Հայաստանը ապառազմականացում է, արդեն գործնական, եւ այսպիսով ստեղծվում է հետեւյալ իրավիճակ։ Եթե Ադրբեջանը կարողանալու է ուժով լուծել հարցերը Հայաստանի հետ, ապա դա անելու է։ Ուղղակի դրա համար պատշաճ ժամանակ պետք է գտնի։ Հիմա այս վերջի մի քանի ամիս Ադրբեջանը շատ ակտիվորեն զբաղվում է վերալեգիտիմացմամբ իր քաղաքականությունը արևմուտքի աչքերում, որովհետև Արցախի բռնագաղթից հետո Ադրբեջանի վարկանիշը էականորեն նվազել է եւ շատերը սկսել են անտեսել Ադրբեջանը։ ԱՄՆ-ն դիվանագիտական շրջափակման է ոնց որ ենթարկել։ Բայց հիմա Ամերիկայում իշխանություն է փոխվել, Թրամփը ոչ մի բանի մասին ոչ մի բան չգիտի ու չի հետաքրքրում, Ալիևը կարողացել է սիրաշահել նրան ինչ որ տենց նվերներով, ինչ որ խոսքերով եւ այլն։ Փաշինյանը դա էլ չի կարողացել անել։ Երեք նայում էինք Շարմ էլ-Շեխում մոտենում է, ասում է Հայաստանի վարչապետն է, Թրամփին ձեռքով բարևում է ու հիշեցնում է, որ ինքը Հայաստանի վարչապետն է, այսինքն Թրամփի մոտ ոչ մի բան չի արել Փաշինյանը, որ գոնե հիշվի։ Դե Թրամփը ոնց հիշի։ Հիշենք Թրամփը ինչ է ասել Փաշինյանի մասին։ Այն մյուս տղեն։ Բառացիորեն դա է ասել։ Այսինքն սա արդեն ցույց է տալիս, որ ինքը իրան չի հիշել։ Եվ ինչի համար հիշի։ Ես հիշեցնեմ բոլորին։ Ընդհանրապես ստորագրեցին, բա։ Ընդհանրապես, որպեսզի Ալիևը լեգիտիմացվի։ Փաշինյանը նրան նոր եւ նոր նվերներ է մատուցում։ Ալիևը լեգիտիմացվի, թե Թրամփը արժանանա Նոբելյան մրցանակի, այն էլ չարժանացավ։ Այ հենց դա, տեսեք, Թրամփին պետք է Նոբելյան մրցանակ ստանալ եւ ստանալ ցուցակ կեղծ իր բարիշած երկրների,
այդ Թրամփին է պետք։ Ալիևին պետք է լեգիտիմացվել, իսկ Փաշինյանին պետք է Ալիևին աջակցել։ Ընդամենը դա եւ ինքը այդ ամեն ինչը անում է, այսինքն Թրամփը ստացել է այն ինչ ուզում էր, հիմա ինքը ասում է, որ այդ երկրները 35 տարի, հիմա այսօր էլ ասեց 32 տարի իր հետ հակամարտություն ունեն, ես մի ժամվա մեջ բարիշեցրեցի, իսկ Ալիևին պետք էր Թրամփի հետ հանդիպում, նկար, Փաշինյանին էլ էր պետք Թրամփի հետ նկար, եւ այսպիսով ինքը պետք է ինչ որ գոնե ցուցադրական արդյունք գրանցի, որ իբր խաղաղություն է հաստատվում։ Ինչու Ալիևը չի ստորագրում խաղաղության պայմանագիր։ Չի ուզում։ Ալիևը չի ուզում խաղաղության պայմանագիր։ Ալիևը ուզում է նոր պատերազմ։ Ինչու ուզում է նոր պատերազմ։ Որովհետև Ալիևի պահանջները ենթադրում են այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի ստեղծումը։ Դրա մասին ինքը անընդհատ խոսում է։ Այս օրերը Ռաբատում տեղի է ունենում գագաթաժողովը իսլամական ՅՈՒՆԵՍԿՕ-ի, ISESCO-ի, որտեղ Ադրբեջանը ներկայացնում է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի մշակույթը եւ այլն։ Մինչ այդ մոտավորապես մի ամիս առաջ Ադրբեջանը իսլամական գագաթաժողովի կոնֆերանսում կազմակերպեց այն, որ ընդունվել է բանաձև, ըստ որի ամբողջ իսլամական կոնֆերանսը աջակցում է Ադրբեջանին իր արևմտյան Ադրբեջանի օրակարգում։ Այսինքն այն ինչ խոսում են այս իշխանությունները, որ արևմտյան Ադրբեջանի օրակարգ չկա, դա ուղղակի սուտ է։ Հակառակ Ադրբեջանը իրականացնում է արևմտյան Ադրբեջանի օրակարգ։ Վաշինգտոնում ստորագրված թուղթը Սյունիքով միջանցքի բացումը Ադրբեջանի համար։ Դա ճանապարհ է դեպի արևմտյան Ադրբեջան։ Այո, անշուշտ։ Եվ իդեպ այստեղ եւս մենք ունենք կեղծ քարոզչություն, որը միտված է նրան, որ ասվի, որ սա միջանցք չէ, այլ սա ուղղակի ճանապարհ է։ Ոչ, սա միջանցք է, սա հենց այն միջանցքն է, որը Ադրբեջանն է ուզում։ Այո, Փաշինյանը փորձում է հետո ինչ որ բան ծածկել եւ ուրիշ լույսի ներքո ներկայացնել, բայց այն ինչ ստորագրվել է, ուրեմն Հայաստանը 34 տարի է, որ անկախ պետությունն է, 34 տարի, բայց Փաշինյանը արդեն իր այդ բանակցությունների շրջանակներում 99 տարով Ամերիկային տալիս է այս միջանցքը, իր ասելով Ամերիկային, որովհետև վերջում դա Ադրբեջանն է տիրանալու, բայց 99 տարով պլյուս 99 տարի երկարացման հնարավորությամբ, որը իհարկե օգտագործվել է, այսինքն Փաշինյանը հիմա ստորագրությամբ 200 տարով Հայաստանի տարածքները տալիս է։ Վարձով է տալի, բայց 200 տարով վարձով տալը ո՞րն է, Փաշինյանը որտեղ է լինելու 200 տարուց, որ հարցնենք, բա այս քո վարձով տվածը ում ձեռն է հիմա։ Այսինքն մարդիկ չեն հասկանում եւ խնդիր այն է, որ մարդկանց օր ու գիշեր քարոզչությամբ, այսպես ասած, ուրիշ ուղղությամբ են տանում։ Հիմա ինդիմությունը ինչքանով կարողանալու է ձեր նախորդ հարցին պատասխանելով այս իրողությունը ներկայացնել։ Ստեղ լիքը հարցեր կան, հիմնականում այս կազմակերպչական աշխատանքի հարց կա, մեդիա աշխատանքի հարց կա, իհարկե այստեղ ֆինանսական հարցեր կան, որովհետև ընդդիմադիր մեդիաները հիմա շատ ավելի քիչ են թվով եւ ծածկույթով, քան թե իշխանական մեդիաները, հատկապես նոր մեդիաները, եթե մենք խոսենք սոցցանցերի մասին։ Պարզ է, որ իշխանության ռեսուրսները ավելի շատ են, բայց իշխանության նաեւ տեխնոլոգիաները ավելի առաջատար են։ Ինչքանով ընդդիմությունը կարողանա այս իրավիճակը ներկայացնել եւ գրագետ աշխատել ընտրողի հետ, այդքանով էլ հաջողություն կունենա։ Հիմա ձեր մի մտքի հետ կապված ասում եք Ալիևը չի ստորագրում խաղաղության պայմանագիր, որովհետև չի ուզում խաղաղություն, ուզում է պատերազմ։ Արդյոք այդ համատեքստում մենք պետք է դիտարկենք Մեծ Բրիտանիայի որոշումը չեղարկել Հայաստանի եւ Ադրբեջանի նկատմամբ զենքի մատակարարման էմբարգոն։ Նման որոշում է կայացվել Մեծ Բրիտանիայում եւ որոշումը կայացնողները ասում են, քանի որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առաջընթաց են տեսել, այլևս զենքի գնման էմբարգոն հանում են։ Հանեցին։ Ադրբեջանը ավելի շատ կզինվի, չէ՞։ Դա Ադրբեջանը չի ուզում խաղաղություն, ուզում է պատերազմի համատեքստում է, թե այլ բան։ Տեսեք, ես այս պայծրությամբ չեմ կարող Լոնդոնի մոտիվները վերլուծել, որովհետև չգիտեմ դրանց հետևում ինչ է կանգնած, ես կարող եմ մենակ մի բան ասել։ Այն ինչ ես ասել եմ, որ Ադրբեջանը գնում է դեպի պատերազմ եւ Ադրբեջանը չի գնում դեպի խաղաղություն, դա Լոնդոնում շատ լավ գիտեն։ Այդքանով հանդերձ, եթե իրանք էմբարգո բացում են, պետք է հաշվի առնենք, որ այս հանգամանքը իմանալով են այս որոշումը ընդունում, բայց որպեսզի Ադրբեջանը ավելի շատ զինվի։ Չգիտեմ։ Եկեք ես սպեկուլյացիաներով չզբաղվեմ, բայց ես գիտեմ ուղղակի, որ Լոնդոնը այս ամեն ինչը շատ լավ հասկանում է։ Հիմա դուք ասում եք Ադրբեջանը ուզում է պատերազմ։ Ինչ է ուզում պատերազմ, եթե ինքը ինչ ուզում էր, Նիկոլ Փաշինյանը իրեն տվել է։ Սյունիքով Թուրքիայի Նախիջևանի հետ կապվելու անխոչնդոտ ճանապարհ է ուզում, Փաշինյանը տվել է։ Սահմանադրության փոփոխություն է ուզում, Փաշինյանն ասել է դա էլ կանեմ։ Ինչի համար պետք է Ալիևը պատերազմի, եթե ինքը ինչ ուզում է, ստանում է, առանց զենքի։ Ասեմ,
Տեսեք, իրականում մեր տեսանկյունից իհարկե Փաշինյանը ամեն ինչը տալիս է, Ալիևի տեսանկյունից Փաշինյանը այդքան էլ ամեն ինչը չի տալիս։ Ինչն է տարբերությունը այս ընկալումների։ Նախ Փաշինյանը իհարկե ուզում է, այսպես ասած, տեղավորվել արևելք-արևմուտք միջանցքի մեջ, գնալ դեպի արևմուտք, նրան ասել են արդեն բազմաթիվ անգամներ, որ դա եթե ուզում ես, պետք է այս միջանցքի մեջ տեղավորվես, պետք է որոշ զիջումների գնաս։ Եվ միշտ պարզում է, որ զիջումները նոր ու նոր են, բայց ինքը Եվրոպային չի մոտեցել, հա, եւ ստացվում է իրավիճակ, երբ ինքը անընդհատ նոր զիջումներ է անում, պարզ է, որ իրեն այս հայկական շահերի զիջումը այդքան էլ շատ մեծ ցավ չի պատճառում, ինքը միշտ ասում է հա ցավալի է, բայց նկատի ունի, որ ձեզ համար ցավալի է, իր համար ցավալի չի, եւ ինքը ասել է, որ ինքը հպարտ է մեր պարտությամբ։ Այսպիսով բառացիորեն դա ասել է, հիշեցնեմ, հա։ Բառացիորեն դա ասել է։ Եվ այսպիսով Փաշինյանը հիմա փորձում է միշտ ժամանակ շահել, որովհետև ինքը եթե ուրիշ բան չէ, ապա հասկանում է, որ ամեն զիջումը իր իշխանության համար շատ լուրջ վտանգ է ներկայացնում։ Օրինակ Կիրանցի սահմանեն գոտու զիջումը իր համար իշխանություն գրեթե արժանացավ։ Հիշում ենք անցած տարվա, բայց մարսեց դա։ Մարսեց, բայց այսքան փոքր բանը, այս ամբողջ զիջումների մասշտաբում իր համար շատ լուրջ վտանգի աղբյուր եղավ, հա։ Հիմա պարզ է ինքը միշտ փորձում է իշխանությունը կոնսոլիդացնել, ել ավելի ավտորիտարիզմը խորացնել, ել ավելի քիչ թե շատ չեզոք կադրեր հերացնել իշխանությունից, բայց ամեն դեպքում ինքը չեզոք կադրին հերացնելով նաև ինքը թուլացում է, որովհետև լավ կադրերը գնացել են, հիմա մնացել են շատ միջանկյալ կադրերը, միջին որակի կադրերը, հատկապես վերինատյանում իշխանության, եւ այսպիսով այս կադրերով էլ շատ բան չես անի, այսինքն եթե քաղաքական իշխանությունը ենթարկվի լուրջ ստրեսի, ինքը չի դիմանա, ինքը դա հասկանում է եւ միշտ փորձում է ստրեսը չեզոքացնել, քանի դեռ այդ ստրեսը չի ստեղծվել։ Օրինակ 2018 թվականի պարագայում իշխանության ամենամեծ սխալը այն է եղել, եւ ժամանակին չեն կանգնացրել այս շարժումը եւ արդեն ինքը դարձավ այն չափի, որ կանգնացնել շատ ավելի դժվար է կամ դեպի դեպքում չստացվեց, հա։ Հիմա Փաշինյանը այդ ամեն ինչը շատ լավ հասկանալով փորձում է միշտ չեզոքացնել ստրեսը, քչացնել հնարավոր զիջումներ, այսինքն այո, պարզ է ինքը վերջում գնում է զիջումների, բայց հիշենք նաև, որ Ադրբեջանը նույն միջանցքը պահանջում է առաջին օրվանից, իրականում հիշեցնեմ նաև այն, որ Ադրբեջանը պահանջում է միջանցք 2018 թվականից սկսած գոնե, որովհետև դրա մասին չի ասվել, բայց օրինակ Ադրբեջանը Նախիջևանի կողմից մի քանի սահմանակետ վերանորոգել է դեռ 2018-19 թվականներին, այսինքն պատրաստվելով, որ ճանապարհները բացվելու են։ Եվ այսպիսով միջանցքը Ադրբեջանը պատրաստում էր դեռ մինչև պատերազմ։ Եվ ես ավելի քան համոզված եմ, որ Փաշինյանի հետ արդեն այդ ժամանակ կոնսուլտացիաներ եղել են, մանավանդ Դուշանբեից հետո, այսպես ասած, վերելակային դիվանագիտությունից հետո եւ նրանից հետո, երբ Փաշինյանը ասեց իմ կետից եմ սկսում բանակցություններ, այս ամեն ինչը արդեն արվում էր։ Եվ այսպիսով ուիդեպ այդ ժամանակ էլ Տիգրանաշենում ճանապարհը սկսեցին չվերանորոգել, հա, այսինքն էլի պատրաստելով դա հանձնման։ Այսինքն մենք ստեղ տեսնում ենք ինչ։ Մենք ստեղ տեսնում ենք այն, որ իրականում այդ քաղաքականությունը վաղուց պլանավորվում էր, հիմա քայլ առ քայլ իրականացվում է, բայց Փաշինյանի շահը ու Ալիևի շահը նույնը չի։ Եվ դրա համար Ալիևը, երբ տեսնում է, որ չի ստացում ուղղակի խոսքերով ստիպել, Փաշինյանին պարտադրում է ուժով, պատերազմով։ Եվ պատերազմը Փաշինյանը միշտ կարողանում է ներկայացնել այն հողով, որ ահա տեսեք, այ դուք չէիք ուզում, ինչ որ բանին չէիք համաձայնվում նոր զիջումների, այս հենց եղավ, բայց մյուս կողմից ինքը մեկը ստրեսի է ենթարկում։ Դրա համար Փաշինյանի համար իհարկե ցանկալի կլիներ, որ այս զիջումները չլինեին։ Հա, դա ուղղակի իրեն պարտադրում է Ալիևը, իսկ Փաշինյանը լինելով անգրագետ եւ լինելով Ալիևի հետ նաեւ որոշ գործարքների մեջ, ստիպված է քիչ զիջել։ Հիմա Ալիևը չի ուզում քիչ զիջումներ, Ալիևը ուզում է մեծ զիջումներ։ Դուք նկատի ունեք, այս Վաշինգտոնյան փաստաթղթով մեր խնդիրները սկսում են, ոչ թե ավարտվում են, այլ մեր խնդիրները նոր սկսելու են։ Խնդիրներ Իրանի հետ, խնդիրներ Ռուսաստանի հետ, դրան գումարած արևմտյան Ադրբեջանի կոնցեպտի իրականացում։ Տեսեք, անմիջապես իհարկե այս ճանապարհը, այս միջանցքը, հա, Սյունիքի միջանցքը միտված չէ արևմտյան Ադրբեջանի իրականացման, բայց եթե Նախիջևանը կապվում է Բաքվի հետ անխոչնդոտ կապով, ընդ որում այդ անխոչնդոտ կապը ինչի համար է հարկավոր։ Փաշինյանը արդեն դա ասել է, զենք է այդտեղ տեղափոխվելու, ինքը դա արդեն ասել է։ Եվ այսպիսով այդ անխոչնդոտ կապը, որով զենք է տեղափոխվելու, այդ կապը թույլ է տալու Ադրբեջանին ռազմականացնել Նախիջևանը։ Մինչ այսօր այդ ռազմականացումը շատ ավելի համեստ էր եւ իրականացում էր միայն Թուրքիայի կողմից։
Հիմա Ադրբեջանը ռազմականացնելու է Նախիջևանը, իսկ Նախիջևանի ամենահյուսիսային հատվածը Երևանից 60 կիլոմետր հեռավորության վրա է։ Եվ այսպիսով այս այո մոտեցնում է այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի իրականացման պահը։ Բայց նաև հաշվի առնենք, որ միջանցքը դեռ չի գործում եւ նախքան դա գործի դեռ ագին ժամանակ կարող է անցնել։ Եվ եթե այս ընտրություններում օրինակ Փաշինյանը պարտվեց, ապա այդ միջանցքը չի էլ իրականացվելու։ Սա մեկ։ Երկրորդը նույն սահմանադրության հարցում։ Սահմանադրությունը դա ընդհանրապես պատրվակ է։ Ալիևը շատ լավ հասկանում է, որ հայկական սահմանադրության մեջ չկա կետ Ադրբեջանին տարածքային պահանջների։ Հակառակ Ադրբեջանի սահմանադրության մեջ կա կետ, որը ենթադրում է Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջները։ Մասնավորապես այդտեղ ներկայացում է, որ առաջին հանրապետությունից, այսինքն Ադրբեջանը ժառանգում է այսպես կոչված առաջին հանրապետությունը իր 1918-20 թվականների, որը այսօրվա Ադրբեջանի իշխանությունների մեկնաբանությամբ ենթադրում է, որ թե Նախիջևանը, թե Սյունիքը, թե Հայաստանի որոշ այլ հատվածները, ել չասած Արցախը իր տարածքային ամբողջականության մասն է, եւ դա արդեն գրված է Ադրբեջանի սահմանադրության մեջ։ Իսկ դրա մասին չի խոսում, բայց ամեն դեպքում Ալիևը դա պահանջում է, որովհետև գիտի, որ Փաշինյանը դա չի կարող իրականացնել։ Այսինքն Փաշինյանը ոնց փոխի սահմանադրությունը։ Սահմանադրության փոփոխման համար պետք է հանրակրվե, իսկ հանրակրվելով դա չի անցնելու։ Այսինքն Փաշինյանը փորձելու է, եթե ընտրություններում հաղթի, փորձի միանգամից դրանից հետո նույն հողով ասել, որ դա նույն գործընթացը եւ դա էլ պետք է ամփոփվի, որպիսի խաղաղությանը հասնենք, մի հատ էլ հանրակրվե, մի հատ էլ սանց, բայց Ալիևի համար դա նաև երկրորդ օգուտ ունի։ Այսինքն, եթե ինքը Հայաստանին պարտադրեց սահմանադրության փոփոխությունը, իսկ պարզ է, որ այդտեղ միայն անկախության հռչակագրի հղումը չի, որ պետք է փոխվի, այլ նաև փորձում է պարտադրել Հայաստանին, որ սահմանափակեն ազատ խոսքը Հայաստանում, այսինքն ցանկացած մարդը, որ Ադրբեջանի դեմ մի խոսք ասի, միանգամից իրան բանտարկել, որը դե ֆակտո արդեն իրականացում է։ Հետո հայոց ցեղասպանության ժխտողականությունը արդեն մտցնել սահմանադրության մեջ։ Այսինքն սա եւս իր հերթին եւ բազմաթիվ նման կետեր, այսինքն որպեսի այսպես կոչված խաղաղության գործընթացը, այսինքն Հայաստանը որպես Թուրքիայի ու Ադրբեջանի կցորդ պետություն, դա իրականացվի։ Եվ հենց դա է Ադրբեջանի կամ իրականում Թուրքիայի նպատակը, այսինքն Հայաստանը դարձնել կցորդ պետություն կամ առհասարակ ուղղակի կլանել։ Ընդամենը տարածք փաստորեն։ Հայաստանից մնա ընդամենը տարածք։ Սկզբից տարածք չէ։ Հայաստանից արդեն մնացել է մենակ տարածք, գոնե քաղաքական տեսանկյունից Փաշինյանը որևէ բան չի անում Ադրբեջանի դեմ, չէ՞։ Այսինքն որևէ տեղ, որտեղ նման, այսպես ասած, խնդիր է բացում, նույնիսկ օրինակ վերջերս հարցադրվել, չէ՞, ԵԱՀԿ-ի այս առաջնորդի Մամլո Ասուլիսում, որտեղ նաև Արարատ Միրզոյանն է եղել, հարց է բարձրացվել, բա հայ փախստականները երբ են վերադառնալու Արցախ, ԵԱՀԿ-ի գլխավոր ներկայացուցիչ քարտուղարը ոչ մի բան չպատասխանեց, իսկ Արարատ Միրզոյանը ասաց մենք ամեն ինչ ենք անում, որպեսզի արցախցիները ինտեգրվեն Հայաստանում։ Նախ դա կեղծ հայտարարություն է, որովհետև նրանք ամեն ինչ են անում, որ արցախցիները գնան Հայաստանից, ամենայն դեպս շատերը գնացել են, հա, մենք գիտենք, որ 2023 թվականին Հայաստան եկած արցախցիներից մոտավորապես 20%-ն է գնացել եւ մոտավորապես 20%-ը գնացել է արցախցիներից նաեւ, որոնք մինչեւ 2023 թիվ եկել են Հայաստան։ Այսինքն ընդհանուր առմամբ 2020 թվականից սկսած արցախցիները, որոնք եկել են Հայաստան, նրանցից 25000 մարդ արդեն գնաց, հա։ Այսինքն այս իրավիճակ, այս այն է, ինչ իրականում տեղի է ունենում, իսկ այն ինչ ասում է, ուրիշ բան է, հա։ Բայց բացի դրանից դա շատ սխալ կառուցվածք է տրամաբանության, որովհետև հայերը իրավունք ունեն այդտեղ վերադառնալու։ Այսինքն այս իշխանությունը նաև հրաժարվում է այդտեղ վերադառնալու իրավունքից։ Որտեղ դա փոխկապակցում է Հայաստանի դեմ պատերազմի սպառնալիքով։ Ոչ։ Ինչ ասում արցախցիներին, հենց խոսեք Արցախից Հայաստանի դեմ պատերազմ։ Հա, մի վարքյան, բա երբ որ Ալիևը ասում է, որ պետք է Հայաստանում բնակեցվեն 300,000 ադրբեջանցիներ։ Այ դա պատերազմի սպառնալիք չէ ըստ իշխանության։ Այո, իսկ եթե Հայաստանում այս 300,000 ադրբեջանցիները, որոնք եթե այս իշխանությունը մնա կբնակեցվի, այդ պարագայում ի՞նչ է տեղի ունենալու։ Իրանք կռիվներ են հրահրելու, հետո այդ կռիվները կամ թեկուզ փողոցային կռիվները Ադրբեջանը որպես պատրվակ է օգտագործել, որպեսզի պատերազմը սկսի։ Սա ում համար հասկանալի չէ։ Եվ արդյունքում ինչ է լինելու, պարոն Արդյունքում այն է լինելու, որ արցախցիները լքելու են Հայաստանը, ադրբեջանցիները գան բնակեցվեն։ Ավելին
այն ինչ արվում է այսօրվա դրությամբ, դա մոտեցնում է պատերազմ, ոչ թե հեռացնում է պատերազմից։ Կամ նույնիսկ ավելին ասեմ, մենք հիմա ցեղասպանության ու պատերազմի միջև ընտրություն ենք անում դեպի ցեղասպանություն։ Այսինքն ապազինում ենթադրում է, որ մենք այլևս քաղաքական սուբյեկտ չենք։ Իսկ այս իշխանությունը տանում է այդտեղ։ Նորից եմ ասում, եթե Ադրբեջանը մի քանի 100 միլիոն դոլարով բարձրացնում է իր ռազմական ծախսերը, իսկ մենք մի քանի 100 միլիոն դոլարով պակասացնում ենք։ Իշխանությունները ասում են պատերազմի վտանգ չկա։ Բա Ադրբեջանը ինչու համար է զինվում։ Ուրեմն Ադրբեջանի համար պատերազմի վտանգ կա, իսկ Հայաստանի համար չկա։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցակիցս այսօր Հրանտ Միքայելյանն էր, կհանդիպենք վաղը։